Սենսացիոն բացահայտում Սամվել Բաբայանը այլևս չլռեց, մոբին լցրել են առաջին գիծ, գեներալներն են մեղավոր, ոչ թե Փաշինյանը, մանրամասներ։ Մարդ ոնց կարող է այնքան անինքնասեր լինել, որ երգահան Գիսանեպալյանի կոշտ գրառումը ուղված Ռոբերտ Քոչարյանին, այս օրերին Հայաստանի Հանրապետության տարածքում կան մարդիկ, ովքեր սատարում են Ռոբերտ Քոչարյանին։ Երևի բոլորս էլ հիշում ենք այն սկանդալային բացահայտումը, որ Ռոբի ազատման համար կազմակերպված միտինգների մասնակիցներին փող են բաժանել։ Այս թեմայի վերաբերյալ շատ են քննարկումներ եղել, սակայն Ռոբերտ Քոչարյանի գրասենյակը շարունակում էր հերքել այն հայ երաժիշտ, երաժշտագետ MPRA Rock խմբի դաշնակահարուհի գիտարահար Կարեն Արզումանյանի կինը Գիսանեպալյանը Facebook-յան իրաջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է հետևյալը. «Պարզապես ապշում եմ, երբ շրջապատիս ընկերներիցս Ռոբերտ Քոչարյանին փողով պաշտպանող անձանց եմ հանդիպում, ընդ որում համոզված կարող եմ նշել, որ բացի միտինգներին իրենց մասնակցության դիմաց մի երկու գրոշ հուդավճար ստանալուց դրանք ոչ մի գաղափարային դրդապատճառ չունեն. Լավ, մարդ ոնց կարող է այդքան անինքնասեր լինել»։ Կներեք, չեմ կարող ձեր աչքերի մեջ նայել ու շփվել ձեզ հետ, մի տեսակ էժանագին ծախու արարածների նմանվեցիք։ Կարեն Արայանը իր Facebook-յան էջում գրում է. «Ազգ, մինչև մարտի 24-ը հնարավոր է լայնամասշտաբ պատերազմ սկսվի Հայաստանի դեմ։ Հերիք է, ես քաղաքականությունից հեռու եմ, ախմախ արտահայտությունը բերանների տապրեք ակումբներում, զարթնեք միայն դատարկ հաճույքի որոնումներով, տանից դուրս գաք միայն սրճարան և ակումբ այցելելու համար, զբաղվեք ձեր կարիերայի աճով, որը ոչ մի իրական հայի այս պահին չի հետաքրքրում կամ մեկ այլ հայի վրա կեղտ փնտրելով, վերջապես պիտի խելամտություն և ստապություն ունենանք միավորվելու համար հանուն բոլորիս փրկության, թե չէ, միթե տենց մեկ է ձեր համար, թե ինչ կատարվում մեր հետ և ինչ ա մեզ սպասվում, հավատացեք միայն Հայաստանը չզգացող բոշեքին և դեգրադացված բիո աղբին կարա երկրի վիճակից ավելի շատ հուզի ձեր նոր շաբլոն տեսահոլովակի պրեմիերան, նոր բեմադրյաս ներկայացումը, նոր նկարահանվող ֆիլմը, անիմաս թորիները, ամպագորգոր գրառումները, հումոր համարվող տափակաբանությամբ լի հաղորդումները, անձնական ձեռքբերումներն ու այլն։ Եթե ձեզ հետ հանդիսատեսն ու հետևորդն ա, պետք ուրեմն ինչով եք իրարից տարբերվում, պետք ա ասեք մտահոգ հայ եք, տուն եք պահում, երիտասարդներ, ձեզ ինչ է եղել, ինչի եք հանձնում և հանձնվում, 5 րոպեից մոռացվող հաճույքի խաթր, թե դուք էլ եք հույսներդ դրել վերջի վարիանտ Հայաստանից թռնելու վրա, խնդրում եմ բոլորիդ, թողեք ամեն ինչ ու գոնե մի չնչին բան արեք հանուն մեր տուն Հայաստանի, հանուն մեր ընտանիք հայ ազգի, մարդը, հայը չի կարա այդքան անջատված լինի, թշնամին անմեղ սունակ իշխանություն ու էշիական ջում քնած ժողովուրդ տեսնելով պատրաստվում լայնամասշտաբ պատերազմի, թե չէ նա ում շունն ա, եթե բոլորս մի բռունց կդառնանք, արթնացեք, ականջ դրեք ձեր արյան կանչին, եթե իհարկե ձեր արյունը հայի արյունը»։